Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ձեր այսօրվա ներկայացրած նախագծի հետ կապված, եթե մի քիչ ավելի մատչելի բացատրելու լինեք, խոսքների մասին է, որ ուտակային կենսագոշակային հիմնադրամները կարողանան ուղիղ ներդրում անել տնտեսությանը, ճիշտ ենք հասկացել։ 3 մաս ունի հիմնական նախագիծը, համար 1-ը այն է, որ նույն ռիսկայնության դասի մեջ Հայաստանի Հանրապետությունում ներդրում անելու, որը որ 10% ներ, 10%-ի մեջ ուղակի ներդրումներ անելու հնարավորություններ են կդլերում։ Մինչև այս փոփոխությունը, եթե ուզենային ուղիղ ներդրում անել որևէ ընկերության մեջ, իրենք պետք է որևէ ֆոնդի միջոցով անեին։ Հիմա, քանի որ կան նախաձեռնություններ, նաև միջազգային կազմակերպությունների հետ գործող լավ գործիքներ, մենք առանց ընդհանուր ռիսկը բարձրացնելու իրենց հնարավորություն ենք տալի այդ ներդրումները անել, որը կարծում ենք նախագծերի կբերի։ Դա առաջին հիմնական փոփոխություններ։ Երկրորդ փոփոխությունը հիմնական կարևոր է նրանում, որ եթե մինչև այս փոփոխությունը 15% էր մեկ երկրում մաքսիմալ ներդրման չափը, ասենք օրինակ ԱՄՆ-ում, այս պարագայում մենք այդ 15%-ը հնարավորություն ենք տալիս դարձնել 30%, դրա հիմնական իմաստը այն է, որ աշխարհում կապիտալի շուկայում ԱՄՆ-ը կշիռը շատ մեծ է, եւ այդ 15%-ը հնարավորություն չի տալիս պատշաճ կերպով դիվերսիֆիկացիա անել, այսինքն ԱՄՆ-ում ավելի շատ ներդրումներ անել։ Հիմա այս պարագան դիվերսիֆիկացիան հնարավորություն կտանք, եւ երրորդ փոփոխությունը վերաբերում է նրան, որ եթե բաժնային գործեքներում, այսինքն բաժնի տոմսերում մինչև 25% էր հնարավոր ներդրում անել, հիմա թողնում ենք, որպեսզի դառնա 35%, մի քիչ ավելի շատ աշխատելու տեղ ենք տալի։ Ինչպես նշեցինք նիստի ժամանակ, սրա արդյունքում մենք տեսնում ենք, որ ռիսկայնությունը չի աճելու, բայց միջին եկամտաբերությունը սպասվող 0.3-ից 0.5%-ային կետ, ավելի կոնկրետ 0.4%-ային կետ գործընկերես նշեց, մենք կունենանք աճ։ Այսինքն ինքը մի քանի ուղղությունը՝ Ա, Հայաստանի Հանրապետության ներսում ավելի շատ, ավելի ակտիվ ներդրումներ անել, Բ, ավելի լավ դիվերսիֆիկացնել պորտֆելը երկրների տեսանկյունից, եւ Գ, ավելի լավ դիվերսիֆիկացնել պորտֆելը բաժնային արժեքներում։ Իսկ դա որ ոլորտներ ներդրումներ, այսինքն կա որոշակի ոլորտներ, թե կապ չունի բոլոր ոլորտները ներդրում։ Բոլոր ոլորտներում մենք այդտեղ, քանի որ ունենք պրոֆեսիոնալ ներդրողներ, մենք որպես հանրային հատված, հա, կառավարության կենտրոնական, երբեք իրենց հետ կոնկրետ ոլորտների մասին չենք ուզում խոսել, քանի որ իրենք են կրում ֆիդուցիար պատասխանատվությունը այդ ֆոնդերի, եւ իրենք իրենց լավագույն ռիսկային հաշվարկները կանեն։ Այսինքն անգամ եթե մենք իրենց ուղղորդենք, իրենք չեն էլ անի, որտեղ իրենք առաջնորդում են, իրենք առաջնորդում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահի, եւ իրենք անկախ իրենց ուսումնասիրությունները անում են։ Այսինքն դա շատ կարեւոր է, եւ այդտեղ հնարավորությունը մենք իրենց տալիս ենք, իսկ իրենք արդեն կարող են բանակցել եւ մնացած հնարավորությունները տեսնել, թե որտեղ կան ճյուղերը, սահմանափակ չեն, մենք հուսով ենք, որ ինչքան հնարավոր շատ ճյուղերում ներդումներ կանեն։ Պարոն Մերկյան, արցախցիների հետ կապված ուտակային ֆոնդի հետ կապված խնդիրներ կա, եւ եթե տեղյակ եք, սահմանադրական դատարան են հայց ներկայացրել, այս մասով կենտրոնական բանկում քննարկումներ կա, ի վերջո արցախցիների այս ուտակային կենսաթոշակային ֆոնդը հիմա դադարեցված է, մուտքեր չի լինի, ինչ եւ որքան գումար կա այդ ամբողջը։ Հաշվի առնելով գործընթացները, ես մենակ մի բան կարող եմ ասել, դրանից հետո էլ չեմ պատասխանի, այդ ֆոնդերը լրիվ ապահով են, եւ ֆոնդերի գոյության հետ ոչ մի խնդիր չկա։ Արցախցիները ցանկանում են հիմա օգտվել դրանից։ Այդ մասին արդեն քան որ ասեցի, համանդրական դատարանն դիմել չեմ կարող որևէ բան ասել, ընդհանրապես ուզում ասեմ, որոշումները կկայացվեն, բայց ֆոնդերի հետ կապված որևէ խնդիր չկա, այդ գումարները լրիվ ապահով պահվում են։ Իրականել են հիմա շարունակում, եթե աշխատանքի նաձը վճարումներ լինում են, թե այսպես ասած սառեցված վիճակում են։ Այդտեղ մի քիչ էլի հարցեր կա, որտեղ քաղաքացիություն ստանալու հետ կապված, եթե ինչ որ մեկը քաղաքացիություն ստացավ, ինքը գրանցվում է եւ այստեղ շարունակում է իր աշխատավարձից կուտակումներ անել, այսինքն համակարգը այնպես է սարքած, որ որևէ դժվարություն ոչ մեկի համար չկարոցի։ Իսկ քաղաքացիություն ունի, չի գտնվում ուտակային։ Որը որ ներդրված ֆոնդեր են արդեն, այդ ֆոնդերը իրենք կուտակումներ անում են, նոր ներդրումներ չեն արվում, բայց եղածը արդեն եկամտաբերությունը ապահովում է, բայց նոր ներդրումներ բնականաբար չի արվում։